Քչախոս Ռուբենը շատ էր սիրում թվերի ու աստղերի աշխարը, ռոմանտիկ չէր, բայց երկնքին հաճախ էր նայում, հիշում է մայրը։ Տիկին Աննան չէր կարող պատկերացնել, որ 2020-ի հոկտեմբերի 21-ի հեռախոսազանգը վերջինն էր լինելու։ Ինքը շատ հանգիստ էր, շատ մարտական տրամադրված, ընդամենը ասում էր՝ լավ չեմ լսում։ Ես մտածում էի կապերի խնդիր է, բայց այնինչ հետո իմացանք, տեղեկացանք, որ ականջները չի լսել, որովհետև կոնտուզիա տարած է եղել։ Ռուբենն աշխարհահռչակ աստղաֆիզիկոս Վիկտոր Համբարձումյանի եղբոր թոռն է։ Մաթեմատիկայի ու հաշվարկային գերազանց հմտությունների շնորհիվ դարձել էր հրետանային դիվիզիոնի հաշվարկող։ Շատ խիզախ էր, անվախ, ինչի համար ես շատ էի վախենում, որովհետև իր համար վախ բառը գոյություն չուներ առհասարակ։ Երևանի Կոմիտասի Թանգարան ինստիտուտի դահլիճում Ռուբեն Համբարձումյանի 21-ամյակի հուշի երեկոն է։ Ներկա են հարազատները, մարտական ընկերները և հերոսացին մայրեր, որոնց զավակները նահատակվել են 44-օրյա պատերազմում։ Մոսկվայի ֆիզիկատեխնիկական համալսարանի ուսանողը հույս ուներ, բանակից հետո շարունակել ուսումը, լավ մասնագետ դառնալ։ Քույրը կարոտով է հիշում անցկացրած ամեն ռոպեն։ Շատ հազվադեպ էինք դիպիճում ու վերջում միշտ հարցվում էինք, շատ հեշտ։ Ընդհանրապես ես շատ համառ բնավորություն ունեմ, իսկ նա շատ զիջող էր, յուրաքանչյուր դեպքում նա զիջում էր վերջում։ 26 օր համառ մարտեր է մղել Մարտունու շրջանում։ Զինակիցները պատմում են Ռուբենի ճշգրիտ հաշվարկները մեծ դեր են ունեցել թշնամու կենդանի ուժը և զինտեխնիկան ոչնչացնելու գործում։ Մենք երկուսով եղել ենք նույն ստորաբաժանում, Դեքսանում։ Ռուբենը եղել է բազմաթիվ են մարդկանցից, ով որ իրոք լավ ընկեր է եղել, իր գործողություններով կարողացել ապացուցել, որ ամեն ինչ էլ կարա հեշտ լինի։ Ռուբենը 2019-ի ամռանն էր զորակոչվել, դառնալով ավագ հետախույզ, ապա հրետանավոր, ծառայության 6-րդ ամսում սերժանտի կոչում էր ստացել, պարգևատրվել Քաջարի մարտիկ կրծքանշանով։ Սարգիս Խաչատրյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։